Հայաստանը գա Հայաստան, սիրով պատասխանեմ ձեր հարցերին, եթե սրա հետ կապված հարցեր։ Նայեք, երբ որ ասում եք թունել եւ նոր ասում եք որ հյուսիս-հարավ, ես կարծիք ունեմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ մասնավորը գա ինքը ներդրումներ կատարի եւ դա դառնա վճարովի, որ պետությունը այդ բեռից դուրս գա։ Եվ սա պետքա էկոնոմիկայի նախարարություն ձեզ տալ փաթեթ, ասել որ մեզ ավելի ձեռնտու է, եթե այս գնով դնենք, որտեղ ամբողջ աշխարհից որ Եվրոպայում ման ես գալի, մտնում ես Ֆրանսիա վճարում ես, գնում ես Իտալիա վճարում ես, եթե պետքա իրանց հատուկ բաներ եք տալիս, հատուկ կարգավիճակ եք տալիս, որ առանց վճարելու անցնում է կամ այդ պետությունը հետո ապագայում գումարվում է այդ գումարները, փոխանցում է այդ համապատասխան կառույցին, մասնավորին կամ պետականին։ Սա ես կուզեմ, որ դուք մի քանի կտոր անեք մեր հյուսիս-հարավը, բայց ոչ միայն հյուսիս-հարավը, եւ պետքա մեր էկոնոմիկայի նախարարությունը, քաղաքաշինության նախարարությունն էլ տա, մենք Իտալիայի պես երկիր ենք, ես օրինակ ձեզ ասեմ, մի կետից մյուս կետը 260 կիլոմետր է, 38 հատ մենակ թունել կա, եթե 38 հատ թունել կա, դիմացնել անպայման բան է, մոստա լինում, կամուրջա լինում, այդ կամուրջն էլ ինչ են արել։ Ամեն ինչ արել են, որպեսզի էկոլոգիան իրանց փրկեն, ամեն ինչ արել են, որ մարդը ավելի կարճ հասնի A-կետից B-կետ։ Հիմա մենք մի հատ հյուսիս-հարավի վրա բերեք միջազգային կառույցներին տրանսպորտի մեջ բավականին փորձ ունեցող, ասենք եկեք այս տարածքները վերցրեք, իրացրեք այս ծրագիրը, գնում ենք վարկ ենք վեկանում, հա իհարկե հիմա չկան դրանք, պետքա վարկ վերցնենք, բայց ավելի լավ կլինի տանք մասնավորին։ Նույնն էլ ես արդեն 4-5 տարի ասում եմ, դա ջրամբարների մասին է խոսքը։ Եթե դուք պետքա X միլիոն ծախսեք, որ ջրամբար ունենաք, ավելի լավ է դուք ամեն տարի իր բիզնեսի համար X գումար տաք իրան առաջի 5-10 տարին, բայց ինքը այդ գումարները գնա հայթայթի բերի կառուցի այդ ջրամբարները, համել 10 անգամ ավել ջրամբար կունենանք։ Եթե կտեսնեք, որ ինքը բիզնեսով չի փագում, ասեք պետությունը քեզ մենք կաջակցենք, մեկ այդ ջուրը հավաքելու է տնտեսությանը տա։ Նկատի ունեմ այս պետական մոտեցումը շատ լավն է, որ աջակցում ենք, բայց պետքա մասնավորին բերեք, դարձնեք մասնակից։ Ոնց որ նոր ես ասում եի, որ մասնավորը պետքա եւ ֆիզիկական անձերը պետք է մաս ունենան այն կազմակերպությունների, որոնք որ միջև անգամ լիցենզիայով է։ Հիմա ցանկ նույն ցանկացած կազմակերպության կարա հայ մարդը գնա արժեթուղթը ձեռք բերի, տարվա վերջում էլ ինչ-որ համապատասխան օգուտներ ունենա դրանից։ Խոսքը սրա մասին է, կխնդրեի, որ ու ցանկացած թունել, եթե մի կարճ թունել, ես օրինակ հիմա ուզում եմ իմանամ, այդ որ ավազը հավաքվում է Երևանից Սևան ճանապարհը, որ ավազ են օգտագործում, այդտեղ կարող է 1 կիլոմետր կարճանա։ Դրանով մենք արտանետումների ինչքանով է պակասելու, այդ 50 քանի կիլոմետր, որ հասնում են մինչև Սևան, եթե 1 կիլոմետր կարճանա, մեր էկոլոգիային ինչքան օգուտ է լինելու, միջազգայիններն էլ փող կտան տենց ծրագիր տանես, ասես 5 կիլոմետր կարճացնում ենք հիմնական ճանապարհներից մեկը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սուքասյան։ Ինչպես գիտեք, վերջերս ազգային ժողովում քննարկվեց պետական մասնավոր գործընկերության գործառույթը էկոնոմիկայի նախարարությունից ֆինանսների նախարարություն տեղափոխելու հարցը եւ խաղային ոլորտը ֆինանսների նախարարությունից տեղափոխվեց էկոնոմիկայի նախարարություն եւ պետական մասնավոր գործընկերության հատվածը տեղափոխվեց ֆինանսների նախարարություն։ Ես տեսեք, մենք երբ որ համարել եք ծախսային մասնա, որ պետությունը պետք է մասնակցություն ունենա, մենք երբ որ ցանկացած ներդրումային ծրագիր նայում ենք նաեւ իրան ՊՄԳ-ով անելու հնարավորությունը եւ վստահ եմ էկոնոմիկայի նախարարությունը այդ ուսումնասիրությունը արել է, այն ինչ որ դուք ասում եք դա քննարկվել է, այսինքն իրան ՊՄԳ-ով անելու հնարավորությունները դիտարկվել են, բայց այստեղ մենք շատ հաճախ խոսում ենք պետական մասնավոր գործընկերության մասին, որ ասենք ինչ որ մի հատ պետական ծառայություն պատվիրակենք մասնավորին, ինչը շատ լավ է հնչում, էլի, բայց այստեղ միշտ պետք է հաշվի առնենք, որ դա պետք է շատ արդյունավետ ձևով կառավարվի։ Եթե մենք ռիսկերը ճիշտ չգնահատենք, եթե մենք այդ ռիսկերի բաժանումը ճիշտ չանենք, դա կարող է շատ ավելի մեծ խնդիրների բերի մեր համար, քան այն արդյունավետության ուրեմն դրական կողմերը, որը ունենում ենք
մասնավոր կազմակերպության կողմից որևէ ծրագիր իրականացնելու միջոցով։ Այստեղ ուղղակի բոլորի համար ակնհայտ փաստ է այն, որ այն փողը, որը մենք ենք պարտքով վերցնում եւ այն ինչ որ մասնավորն է պարտքով վերցնում, դա տարբեր արժեքներ ունեն։ Մենք ավելի ցածր գնով ենք պարտք վերցնում, եւ մեր ծախսը որևէ այլ հավասար պայմաններում, այսպես ասենք, որևէ ենթակառուցված սարքելու դեպքում ավելի փոքր է, մենք շահույթի մարժը չենք ավելացնում վրան, մասնավորը շահույթի մարժը է ավելացնում վրան, թեև այո, ինքը ունի արդյունավետության որոշակի հա, բայց այն դեպքում էլ մենք պետք է սպասարկենք, որովհետև հնարավոր է։ Ճիշտ է։ Որպես պետություն, ցանկացած պետություն, ինչ պետական վարկեր գծում ցածր տոկոսով, բայց մեծ հաշվով ես ասում դա պետության գործունեությունը չի, որ պետությունը բեռը վերցնի իր վրա։ Դա պետք է հանձնի կառույցին, ասես 10 տարվա մեջ քո այդ էսի խնդիրը կլուծեք, բայց ոչ թե ինքը, նախ դուք տալիս եք, ես չգիտեմ ինչ արդյունավետությամբ կաշխատի, որ դուք մասնավորին դա կառուցվի, արդեն այդ կառուցման մեջ ես պետք է տեսնեմ դրա արդյունավետությունը։ Իսկ նա որպես մասնավոր հենց դա գալիս է ձեզ հետ հավասարում, որտեղ դուք այդքան արդյունավետ չեք որպես պետական մարմին, նա ավելի արդյունավետ է իր ծախսերով, իր մասնագիտական կառույցներով, եւ քանի որ զոր կառույցներ են, նրանք իրենց աշխատողներին են ուղարկելու։ Ճիշտ եք, պարոն Սարգսյան, ձեր ասածը ընդհանուր ճշմարտությունն է, բայց ցանկացած ամեն առանձին դեպքում պետք է ուսումնասիրություն արվի, հասկացվի ինչքանով է դա տենց, որովհետև որոշ դեպքերում դա տենց է, օրինակ, երբ որ մենք խոսում ենք, ասենք, ջրային ոլորտի մասին խոսել ենք, այսինքն Վեոլային է տրվել պայմանագիրը, իրանք են իրականացնում, օրինակ մեր ջրերի կառավարումը, նույն ՊՄԳ-ը։ Հիմա դուք ասում եք վատ է, այսինքն դուք կառավարումն եք տվել։ Ես ասում եմ մասնագիտական կառույց, որոնք որ գալու են ներդրումը կատարելու են, ամբողջ աշխարհում ունեն հազարավոր։ նույն դեպքն է։ Վիոլա ջուրը ինքն է ներդրում կատարում։ Պետականը թե մասնավորը, ես դե պետք է մտի մնա այդ երկրում ինչ է, թե բանա։ Մասնավորը։ Միքսը, կարայև միքս ունի։ Շատ լավ կառավարում։ Այդ հենց տրանսֆորմացիան կառավարում է մեր երկրի, մեր հասարակության հետ, մեր պետական ինստիտուտների հետ շատ բարդ է։ Հիշում եք օրանժը երբ որ կա։ Փաստորեն ձախողվեց, նա չկարողացավ մրցակցությանը դիմանալ, որտեղ այս հասարակության ու պետական մարմինը չնայած այն ժամանակ ուրիշ պետական մարմիններ, շատ իրաց սխալներով մեծ, շատ չափից ավել կոռումպացված էր, դրա համար չդիմացավ էր մաքուր կազմակերպությունը, սա նկատած կամ վաճառվեց ուրիշի եւ ավելի գնացներ դրեցին ու Հայաստանի իմիջն էլ բավականին։ Իմ ասածը այն է, պարոն Սարգսյան, որ հիմա ընթացակարգերը մենք բարելավում ենք, ցանկացած ներդրումային ծրագրի դեպքում մենք նաև ուսումնասիրելու ենք մասնավորին տալու հնարավորությունը եւ այդ ռիսկերը կառավարելով հույս ունեմ, որ առաջիկայում կունենանք հետաքրքիր ՊՄԳ ծրագրեր, որը հետո կնայենք, հույս ունեմ լավ արդյունքներ կունենանք։ Ճիշտ է, պետք է ասենք, որ վերջի տարիներին Հայաստանում ՊՄԳ ծրագրեր ըստ էության չեն արվել, եւ մենք նախկինից ունենք որոշ ծրագրեր, որոնք օրինակ Զվարթնոց օդանավակայանի ծրագիրն է, նույն Վիոլայի պայմանագիրն է կամ Հարավ-Կովկասյան երկաթուղու պայմանագիրն, այսինքն սրանք ՊՄԳ ծրագրեր են, որոնք գնահատման եւ արդյունավետության բարձրացման հարցեր ունենք որոշ կետերում։ Այդ ջրամբարների հետ կապված էլ համաձայն եմ, ուղղակի պետքա ձևաչափը գտնենք այդ բանը իրականացնելու, եթե առաջարկներ լինի, սիրով կարող ենք Ուսումա որպես պետություն, օրինակ վերցնենք ջրամբարը, դուք այսօր դրա ժամանակը չունեք, միջև մրցույթ հայտարարեք, միջև են, պետական մարմինը երկար ճանապարհ անցնելու, մասնավորը գնում է, անում է, բայց մասնավորի համար ինքը այդքան ձեռնտու բիզնես չի, բայց վերջնական արդյունքը, որ այդ ջրամբարը կա, ջրամբարով 1000 հեկտար հող է ջրվելու, այդ 1000 հեկտար հողի 3 տարի շուտ ա եղել կամ 4 տարի, այդ հողից եկած պրոդուկտը արդեն քո երկրի հավելյալ արժեք է ստեղծել, այս
վերջնական արդյունքով պետք է նայենք, մինչև տրամաբանական ավարտ է, թե տրամաբանական ավարտով չենք նայում, բայց միշտ տենց պետք է նայենք, որ մենք կարողանանք այդ մեկը մյուսին։ Հիմա այսօր ես գիտեմ, պարոն Պապյանն էլ գիտի իր համակարգի, որ 4 տարի առաջ տնկած ծառերը այսօր արդյունք են տալիս։ Դա արդեն վերամշակվում է, դա այդ ձևով պրոդուկտ է դուրս գալիս, որը որ համախառն ներքին արդյունքը բարձրացնում է։ Խոսքը սրա մասին է, շնորհակալություն։ Ուղղակի մեր երկրում ջրի գինը այնքան ցածր է, որ որևէ մասնավոր հիմնարկ, որևէ մասնավոր ներդրող այդ ջրի գնի պայմաններում չի կարող ներդրում անել, եւ մենք առաջի հերթին պետք է մտածենք ջրի գինը շուկայական մակարդակի բերելու մասին, որը նաև կապ ունի մեր գյուղատնտեսության ոլորտը ավելի արտադրողական դարձնելու հետ, իսկ սա process-ներ են, որը պետք է զուգահեռ գնան, եւ մենք ես ճիշտ ասած չեմ լսել, որ մեկը հետաքրքրված լինի ջրամբար կառուցելով, այս պահին քննարկում ենք, ասենք մեր ներդրումային կոմիտեում կարդ, եթե չեմ սխալվում, մի 5 նոր ջրամբար կառուցելու ծրագիր ենք քննարկում, բայց դա իրականացվելու է պետական ներդրումների միջոցով։ Էլ ինչ որ հարց մնաց, որ չպատասխանեցի։ Պարոն Հովհաննիսյան, ինձ հետաքրքիր էր կոնկրետ Մաստարայի ջրամբարի հետ կապված ինչ փուլում է, մրցույթ հայտարարվել է, չի հայտարարվել։ Ես կդժվարանամ հիմա այդ հարցին պատասխանեմ, ուղղակի մեր կառույցը Վարկի պատասխան, բայց մրցույթներն էլ եք, էլի։ չէ, մրցույթների Պրոցեսները բայց դուք եք անում։ չէ։ Ֆինանսների նախարարությունը համաձայնագիրն է ստորագրով, որով միջոցները հասանելի են դառնում, արդեն ծրագրի իրականացման գրասենյակի միջոցով այս ծրագիրը իրականացվում է։ Չէ։ Մենք հայտարարում ենք միայն այն մրցույթները, որոնք վերաբերում են մեր գործառույթներին։ Օրինակ, ինչպես ասեցի, այդ տեղեկատվական համակարգերի գնման մրցույթներն է, որ մենք գործարկել ենք։ Շատ լավ, եթե պարոն Հովհաննիսյանին հարցեր չկան, խոսքը տրամադրենք արտաքին գործերի փոխնախարար, պարոն Մնացականին համեցեք։ Շնորհակալություն պարոն Հակոբյան, հարգելի ներկաներ, ըստ էության նախարարների կողմից համապարփակ ներկայացվեց իրավիճակը, ես մի քանի բան ավելացնեմ, որ արտաքին գործերի նախարարության կտրվածքով ապահովել է ներգրավվածությունը Եվրասիական տնտեսական միության աշխատանքներին, այսինքն համաձայնագրերի համաձայնեցմանը, ներպետական գործընթացին եւ անցկացված միջոցառումների կազմակերպմանը, անցած տարում 24 թվականին անցկացվել են ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի 2, Եվրասիական միջկառավարական խորհրդի 4, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի 9 նիստ, սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի